գյուղական համայնքը, բայց մենք տրանսպորտի նախարարության հետ շատ սերտոր են համագործակցում ենք in areas where այս վարկերն ուղղվելու են համայնքներում ոռոգման եւ խմելու ջրի համակարգերի, բուժ հիմնարկների եւ սոցիալական կենտրոնների վերանորոգմանը։ Այդ փողն օգտագործվելու է հատկապես այն համայնքներում, որտեղ աղքատության մակարդակը բաց է։ Այդ վարկերից բացի, ջրամատակարարումը բարելավելու համար Հայաստանին այս տարի մենք 15 միլիոն դոլար ենք տրամադրելու, 12 միլիոն էլ հարկային վարչարարությունը բարելավելու համար։